Նա ընդունվել է ծայրաշյան ծանր վիճակում, ժամը 12:50 րոպե, տեղափոխվել է պրոֆեսոր Յոլյանի անվան արյունաբանական կենտրոնից, իր մոտ առկա էր գլխացավեր, գիտակցության կորուստ և նա մեզ մոտ ընդունվեց անգիտակից վիճակում, ամիջապես կատարվեց կոմպյուտերային տոմոգրաֆիա և մենք տեսանք, որ իր մոտ կա գլխուղեղի արյան զեղում։ Եվ այդ արյան զեղումը առաջացել է այն պատճառով, որ իր մոտ առաջացել էր տրոմբոհեմորագիկ համախտանիշ իր հիմնական հիվանդության կապակցությամբ, սուր լեյկոզի կապակցությամբ։ Սուր լեյկոզ դիագնոզը դրվել է 3 մի օր ընդամենը տևեց այդ դիագնոզը։ Այս պահին հիվանդը գտնվում է արհեստական շնչառության տակ, կատարվում են իր բոլոր հեմոդինամիկ ցուցանիշների կորեկցիան, հսկողություն։